Չէ, լսի, հերդ մերդ ազդիս բեթար քշվեն, ազդիս բեթար, քեզի մանգան, տեղ չունենան գտնելու քեզի, միատ այսեց մահասուկ, ընգեր չկա, ազդիս ասում դիշ վերջած է, տղաճը ձերդ քաշիլեր, ասվեմ ազդիս բեթար է, որ ընգնեց էր, հերել ու մերերը, էլա բարա. Որ այս է ձեր նման թուրքերի դեմը կայն է։ Գնամ հասնեմ ընդեմ, պատճառը դու գիտեք չէ, գիտեք զեկուցել են ձեզ ինչի համար են քաղաքացեց։ Նոր մի քիչ առաջ մեկին ծեցում էին ախպեր, ծեպիտ էին, տվեց ծեցում էին։ Ինչ են զեկուցել, ասեք մեկ էին ամը
Այդ ինչ չեմ անի, ախպե։ Նպատակը լրի։ Հետո ասես, ոչ միայն ինձ։ Ուրիշ անձնաների են։ Խմած։ Խմած։ Անի մարդու բուրը այդ ասում։ Տանեն, որ ստորագրեն։ Ասում եք, խփին մտու։